շատ ենք ասում ծրագրեր, ծրագրեր, ներդրումային ծրագրեր, բիզնես ծրագրեր, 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 ծրագրեր։ Ինչա ծրագիրը, ինչ կարող ենք անենք, ինչով կարող ենք ձեզ օգտակար լինել։ Մենք բիզնեսի շահերը պաշտպանող ենք։ Իմ հետ եկեք բիզնես խոսացեք։ Ես ուզում եմ խոսել բիզնես։ Բիզնեսով զբաղվելու ժամանակը Հայաստանի զարգացման հիմնադրամը խթանում է արտահանումն ու ներգրավում օտարերկրյա ներդրումներ։ Արդյունք՝ փաստ հորդոր։ Շանսը ուշ-ուշ է տրվում, որ գործարար ձեր աշխարհը զարգացնեք շատ արագ։ Հիմա է ժամանակը, մի սպասեք։ Համողաչ իրան։ Ինչպես Ֆրանսիա հայ խոհարարը եկավ Հայաստան, սիրահարվեց հայուհի ու Հայաստանին, դեն նետեց երբ դարձի Տոմսն ու հիմնեց բիզնես, մի հայրենադարձի պատմություն։ Հայաստան ինչն է լավը, մի հատ մի ռոպե ցույց տամ, մի հատ էստեղ նայեմ, մի հատ էստեղ նայեմ, մի հան հայ գա շուրջս, էդի ինձի քաշեց արդեն, մնալու էստեղ և ապրելու Հայաստանում։ Մենք սպասենք որ ռուս է, բայց հենց դեննականի ակցենտով է խոսալու, պես բարև է տալիս էլ։ Օթային նորուղություններ, ուղևորահոսքի դինամիկ աճ և նոր ներդրումներ Գյումրու օդանավակայանում։ Ներկայիս օդանավակայանը արդեն սկսում է չբավարարել այն ուղևորահոսքին, որը մենք ունենք քաղավիացիայի ձեռքբերումների և ծրագրերի մասին։ Մենք լիբերալ շուկա ենք հաստատում Եվրոմիության անդամ բոլոր երկրների հետ։ Հրապարակումը դիտեք ուրբաթ օրը 19:30-ին։